Բարի օր մեր շատ սիրելի հետևորդներ։ Այսօր շարունակում ենք մեր վլոգի երկրորդ մասը։ Իսկ մինչ ես ձեզ համար նկարում եմ ու ամեն ինչ ուզում եմ ցույց տամ, տեսեք Նարեկը ինչ հոգատար հայրիկ է։ Անին ամբողջ ընթացք ինքն է զբաղացնում, որովհետև մեր փոքրիկը արդեն մեծացել է ու այլևս չի ուզում հանգիստ պառկի։ Հիմա անընդհատ ուզում է շարժվի, նայի, ուսումնասիրի ամեն ինչ։ Բայց այս ամեն ինչը անում ենք շատ մեծ սիրով, չնայած որ երեխաների հետ այս նկարահանումները շատ բուռն է անցնում։ Էդ ինչ ես ուտում, Լեո։ Ինչ։ Ովքեր նոր են միացել մեր էջին ու դեռ նոր են ճանաչում մեր ընտանիքը, վիդեոներից կհասկանան, թե Լեոն ինչքան ակտիվ երեխա է, ու մենք անդադ փորձում ենք տարբեր զբաղմունքներով իրան զբաղացնել, որ ինքը իր էներգիան հնարավորինս ծախսի։ Համով աղջիկ, խելոքս։ Չնայած որ սա outlet է, բայց ամեն դեպքում միշտ չի որ քեզ կարա հարմար լինի կամ որևէ խանութ քեզ հարմար լինի գնումների համար, բայց վերջին անգամ Արմանի զեղչերն էին հրաշալի, 60 եվրոյով գնեցինք, որոնցից մեկը դա էր, սպորտային հագուստ տղամարդու։ Կարեմ քեզ տել, Լեո։ Հələ կանգնի, գան։ Մի րոպե հեսա։ Հələ փորձի։ Լեո։ Կյանք, չարժի։ Լավ, հերիք ա, Լեո։ Դե հələ կարաս ատեղից իջնես։ Փորձի, լե դու ուժեղ ես։ Ուժեղ ես, Լեո։ Բրավո։ Ահա։ Պրիմ Լեոն իր քույրիկի կալյասկան տանում է։ Փորձենք այս խանութը նկարել, բախտներս փորձենք։ Հենց ասեցին չի կարելի, էլ չեմ նկարի։ Ինչ օրիգինալ պայուսակներ են, ժողովուրդ։ Վաու։ Ա, բալե, բալե։ Hola, ¿puedo grabar, no? Vale. Սա գերմանական հայտնի Zwilling սպասքի ու խոհանոցային ապրանքների խանութ սրահն է։ Իմիջիայլոց, երբ որ ամուսնացած չէի, ինձ սենց բաները այդքան էլ չէին հետաքրքրում։ Մամաս շատ էր սիրում սպասք, ամեն ինչը կար, բայց իմ համար դա այդքան էլ էական նշանակություն չուներ, իսկ հիմա ես արդեն նման իրերով եմ ուրախանում, ինչքան էլ որ զարմանալի է իմ համար։ Այն ժամանակ ես դա նվեր չէի համարում, չգիտեմ ում մոտ ա տենց եղել։ Իրականում իմ հասակակիցները մենք միշտ բողոքում ենք, որ երբ որ մեր ծնունդներին գալիս էին, բերում էին սպասք մամաներին կամ ինչ-որ բաժակ, ոչ մեզ վերաբերող ինչ-որ բաներ, ու մենք միշտ տխրում էինք։ Իհարկե հիմա շատ բան ա փոխվել, հիմա Հայաստանում երեխաների ծնունդները ռեստորաններում շատ ճոխ պայմաններում ա նշվում, այն որ այն ժամանակ մենք նույնիսկ կերազեինք դրա մասին։ Այն ժամանակ, այո, մենք սպասք էինք ստանում նվեր ու նստում էինք ոչ հիմնական սեղանի մոտ։ Դա կփաստեն ինձ թվում է իմ հասակակիցները, մենք շատ ենք միմյանց մեջ խոսացել, որ ինչի էին մեր հարազատները բերում սպասք մեր ծնունդին, բայց հիմա ամեն ինչ փոխվել է։ Ինձ թվում է հիմա ավելի հետաքրքիր է երեխաների ծնունդները անցնում, քան առաջ։ Արդեն նշել եմ, որ մենք զուգահեռաբար վարում ենք այլ հարթակներում էջեր՝ Facebook, TikTok, Instagram, ու վերջին շրջանում շատ նամակագրություն, զանգեր ենք ստացել Եվրոպայում բնակվող, նաև Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցներից, ովքեր որ հետաքրքրված են Իսպանիայում ապրելու, աշխատելու, տեղակայվելու հետ կապված, բայց նկատել ենք, որ թյուրըմբռնում կա այն բանով, որ մարդիկ մտածում են Իսպանիան միանգամից ձեզ ընդունելու ու բոլորիդ թուղթ ա տալու։ Երանի այդպես լիներ, բայց ամեն ինչ ունի իր օրենքը, Իսպանիան էլ Եվրոպայի մի մասն է, հենց եվրոպական պետություն է ու ունի իր օրենքները։ Արդեն սկսել եմ հրապարակել համապատասխան ռիլեր, շարունակելու եմ, այնպես որ կարող եք ինձ հետևել, էջերս կթողնեմ նկարագրության բաժնում, քանի որ շատ ինֆորմատիվ է և ինձ թվում է, ովքեր որ հետաքրքրված են Իսպանիայում ապրելու բոլոր գործընթացներով, կլինեն շատ հետաքրքիր ինֆորմացիաներ։ Լեո, հերթի մեջ ես, ձագրես։ Այս հետաքրքիր դեկորներն էլ իսպանական տիպիկ շամփուրներ են, իրանց լեզվով ասած պինչոս կամ բանդերիա, որտեղ լինում են կծու պղպեղ, վարունգ, ձիթապտուղ, պանիր, մի խոսքով իրանց նախուտեստներից է։ Կյանք, էսի քիչ ուրիշ ձև ա, չէ՞, չես կարող կանգնել։ Լեո, պարտադիր չի լեզուդ կպնի, կյանք։ Չէ, no, no։ Իմիջիայլոց նշեմ, որ Իսպանիայում շատ հետաքրքիր մոտեցում կա, որ եթե ինչ-որ մի խմիչք ես պատվիրում, շատ հաճախ դրա հետ տալիս են նախուտեստ, իրանց լեզվով ասած ապերիտիվո, ու ես երբ որ առաջի անգամ էի եկել էստեղ, այդ փաստը ինձ շատ ուրախացնում էր ու ես ամեն ինչ անում էի, մի հատ նենց բան պատվիրեմ, որ հետը գա այդ նախուտեստը, շատ գայթակղիչ է դա իմ համար, ինձ թվում է բոլորն են սիրում, որովհետև մինչև քո պատվերը կգա, դու վայելում ես իրենց նախուտեստները։ Ինձ թվում է Հայաստանում էլ կան որոշ տեղեր, որտեղ ես ինքս փորձել եմ, բայց այդքան համատարած չի ըստ իս, կարաք գրեք մեկնաբանություններում, իսկ ստեղ համատարած է դա։ Նենց շատ լավ խանութ կար երեխաների համար։ Բոլորը մի տեղում էր, էլի, տարբեր բրենդներ, բայց ոնց որ թե փակել են։ Հո։ Հիմա դիտես, այստեղ ինչ-որ հարմար բան կա, նե։ Տեսնենք Լեոյի հագով ինչ են գտնում։ Լեո, թե լե ընտրի, տես ո՞րն ես հավանում, կյանք։ Ընտրի, ընտրի։ Բայց տեսել ես ինչ ա դա։ Անին համառում է, չի քնի։ Ասենք փորձենք։ Դե արի հեսա ռազմեր գտնենք։ 26. El otro también para probar, el blanco. Blanco también. No, no tengo. ¿Y de este modelo? Tengo del negro. Del negro, del rosa. ¿Hay alguien arriba? ¿Y de este? Estoy mirando. Vale. Alguna 878 en talla 26. Que no. Tengo de estas, sí. Te lo bajo. Sí. Այ հիմա կարող եք նայել ու գները համեմատել։ Վստահ եմ, որ շատերդ արդեն սկսել եք ճանապարհորդել, գներից որոշ չափով արդեն տեղյակ եք կամ օնլայն եք պատվիրում։ New Balance-ի համար շատ հարմար գներ են ու ասեմ, որ New Balance-ը իմ համար դարձել է շատ սիրելի բրենդ, քանի որ ես ունեմ խնդիր, իմ ոտքերը շուտ են հոգնում, իսկ ես New Balance-ում ես կարամ հավերժ քայլեմ։ Իսկ սա, ովքեր որ վազում են, իրենց համար է նախատեսված։ Այս մոդելները չեմ փորձել, որտեվ առանձնապես չեմ վազում։ Օրվա կտրվածքով վազում եմ, բայց ոչ այդ կոշիկներով։ Լեո, դու քեզ զգում ես ինչպես տանը։ Gracias։ Gracias. Հələ փորձի, Լեո։ Ասում ենք, ո՞րն ես փորձում։ Վաու, լավն է։ Օջո, էսի, ա։ Հələ փորձի, կյան։ Զույցն ա, Լեո։ Լեո։ Լավ, գնանք կլինի, բայց չի լինի։ Լավ, ոնց ես։ Կյանքի կես։ Հələ արի ուղենք շորդ։ Sí, sí. Լեո, ինչ ես։ Vale. Մի հատ մեջից հանի, մի հատ մեջից հանի։ Հա, հո փաշիստն է։ Սենց բռնեմ հանի դու։ Հա, մի քիչ է։ Մի քիչ ուժը։ Այո։ Դե հիմա լը փորձի հատվես դու մենակ, չեմ կլինի։ Կլինի, հաստատ կլինի։ Հա։ Ես էստեղից անեմ, դե բրդի, մտցի, ահա։ Դու պիզ օգնես, ես չեմ կարող։ Հələ, հələ մտցի։ Հալոս։ También otra opción es, le podéis quitar la plantilla y probárselo con el pie. Sí. Poner la plantilla encima del pie y más o menos veis. Lo que pasa es que todos los días va a cole, imagínate. Ya. O sea, con el descuento sería 40, ¿verdad? Sí, eso es. Հա։ Լավն է, շատ սիրելի։ Դու կողմից ասել։ Հələ։ Հա, կարևորը սրանք հարմար են։ Ուրեմն նոր կյանքս նորմալ հանում։ Ուժեղ ես դու, հələ փորձի, Լեո։ Դու կարող ես, տեսա՞ր։ Հիմա էսի ա։ Հələ հագի։ Կյոքնես։ Հələ փորձի դու։ Դες ստեղ մի հատ դες հիմա ասես Լենա, ասես Լենա, դեմ ոնց է։ Լեո։ Հələ գնա հայլում ենք նայ, տես դուրդ գալիս է, Լեո։ Ես այստեղ հայլում եմ, սա Չէ, հեն անդել մեծ կա։ Խելոք ողջիկ, խելոք։ Անին էլ է մասնակցում, Անին էլ է։ Անի ջան, լավն է, արժի որ առնի ապերը։ Եղավ։ Եղավ։ Մամա, ա։ Մամա։ Տա իրեն տա, կյանք։ Սիրուն։ Դեպի դեպի, հեսա ասել, սպասել։ Յա։ Արա, Լեո։ Մի քիչ։ Նպրի։ Չէ, մի անգամ, մի անգամ, վերջ։ Արի անուն պարկախտում է։ Դու իմ աշխարհի ամենասիրուն դու աղջիկն ես։ Գնացինք, Լեո, գնացինք։ Լեո։ Before. Սա և սպասքի խանութ սրահը, ինչպես նաև կողքը սրճարան է։ Տեսականին շատ սիրուն է, այնպես որ եթե գաք Իսպանիա ու որոշեք գաք Լաս Ռոսաս, իմացեք, սենց շատ հետաքրքիր խանութ սրահ կա, սա էլ տիպիկ իսպանական քաղցրեղեն։ Սիրուն է, շատ, շատ։ Վստահ եմ, որ իմ հետ կհամաձայնեք, որ նմանատիպ գեղեցիկ տախտակների, սպասքի մեջ ուտելիք մատուցելը ուտելիքին տալիս է էլ ավելի գրավիչ տեսք, ավելի ախորժելի տեսք ու ինձ թվում է արժե ունենալ նմանատիպ գեղեցիկ սպասքեր։ Դե սա էլ արդեն խանութի սրճարանային հատվածը, որը ունի և ներսի հատված, ինչպես նաև դրսի հատված։ Մի խոսքով ես այս սպասքերին, այս դեկորներին նայում եմ և հիանում եմ։ Այսօր ոչինչ չենք վերցնի, բայց անպայման կվերադառնամ ես այս խանութ, որովհետև ինձ թվում է շատ դժվար կլինի ինձ որոշել, թե ինչը պետք է վերցնեմ ու ինչը ոչ։ Սրանով արդեն իսկ ավարտում ենք մեր վլոգը։ Այսօրվա համար այսքանը, հուսով եմ հաճելի էր մեզ հետ լինել։ Այս հետաքրքիր և օրիգինալ շան հետ ասում ենք ձեզ հաջողություն, միացեք մեզ, քաջալերեք մեզ, գրեք լիքը հետաքրքիր կոմենտներ, մինչ նոր հանդիպում, համբուրում եմ։